одновременно. Ельку в луке, уже мы ельку там хамы, и нужно вам проект, а знак грунка не какая. Երկի չնտրեցին։ Կարածքից դուրս տեսնում եմ ոչ բեյջերով, ոչ վստահված անձին։ Ովքեր են, չգիտեմ, դուք տեսնում եք։ Ոչ ոք վստահված անձին, չգիտեմ։ Բայց մեկը գրպանից հանել ցույց տվեց բեյջը։ Իսկ ուշները ասում են մեքենայում, ես դիմել եմ բանի նախագահին, որ բեյջով մանդատ։